Մարտիկ սեքսով իրար չհամընկան, ուզում էս էնի վիլյատատեր եղե, էնի նիտիտիլյատատեր կամ էլ վերջանում է դա։ Բա, մի ուրիշ բանի մասին եմ քեզ ասում։ Բա որ ասեմ ամուսինը եթե խփում է, ուրեմն սիրում է։ Այսման ինձ լիքը մարտածեց։ Դե, ասեմ բਾਰੇ կամերի կեսը ինվրով անցել է, էլի, որ դա չար է եղել։ Ցեղա ջրերի մեջ լողանալ, օտել չլվացած մրկերը։ Իմ մանկությունն է ասում։ Դե, հենց գալիս ենք այն խոսալիս, որ այսենց մեծանում են։ Մենք առանց պապայ ենք մեծացել ու Գուրու Պապան տաննա։ Ումին պապան տաննա։ Ասում է, իմ պապան էլա։ Հաղորդման հովանավորներ The Fleur Delis Banquet Hall, Next Gen Vision ճարտարապետական ընկերություն, La Papillon հյուրանվերների խանութը, Remedy Liquor խանութը, Endvast Chiropractic դոկտոր Մարինե Փապասյանի գլխավորությամբ, Արման Գրիգորյանի 파스타بانական գրասենյակ, Jubilee Aesthetic Centrum, Lines Insurance Partners, Fat and Happy Beverages ընկերությունը, Արարատ Աբրանքանիշով Արտնետ ֆոտո-վիդեոնկարահանոց ստուդիա։ Հեռախոս՝ 747 203 9433։ Բողջուն հարգելիներս, баровտեսանք 팟կասթի շրջանակներում մենք քննարկում ենք տարբեր թեմաներ, բնավորություններ, մասնագիտություններ, մի խոսքով այն ինչ հետաքրիր է, այն ինչ կարելի է դիտել ու քննարկել։ Մի խոսքով հրաշալի թեմա ունենք ծնողներ ու ծնվողներ, այսինքն ծնողներ ու զավակներ, հարաբերությունների մասին են խոսալու բավականին ստաժավոր ծպաների ու մամաների հետ, ովքեր եկել են ինցյուր, ես ուզում եմ ծիրով իրենց ներկայացնել, իմ լավ ընկերներն են։ Լիլի Սարգսյան բլոգեր ծափահարություն։ Մերի Մակարյան հաղորդավարուհի, դերասանուհի եւ Վահագն Գրիգորյան։ Դեմոթել ասա, մի սենարիստ, պրոդյուսեր, դերասան, դե հասկանում ես, ի՞նչ կը բրցնի։ Բայց ծափարենք, ի՞նչ ծափար։ Հա, դա լավն է։ Շատ ուրախ եմ որ այսօր հյուր եք։ Ես համոզված եմ որ այսօր լավ թեմայից ենք խոսալու փող հարաբերությունների մասին, այսօր ցնողի դերի ու նշանակության մասին, թե ինչպեսին պիտի լինի այսօրվա ցնողը։ Ոնց են դասի ակում մի խոսքով, ի՞նչ թերություններ, բա մի խոսքով այս հարա մասին ամեն ինչ կխոսենք, բայց նախ եւ առաջ ես ուզում եմ մի փոքր մենք յուրաքանչյուրս պատմենք մեր երեխեքի մասին, շատ կարճ, բլից ու մենք որպես ծնողներ։ Սկսեմ ես դից որ օրինակ ծառայեմ։ Ապա Ա մեծ աղջիկ է Նարեն, 17 տարեկան է, գրագետ, կրթված, շատ մի քիչ ཐամբալ, բայց նայ վնպատակասելած։ Էվան մի փոքր տիեզերական երեխա է, խայ, բայց շատ angkeras է, մի քիչ փոֆիգիստկա է, բայց էլի կ, չի տարբերվում, ասենք, դից այդպես աչքի ընկնող չի։ Փոքրը սրամանատ արա, լաչար, լացկան իրա ուզածին հասնող ու Ու այդքան էլ ընկերասեր չի։ Ա Սինու՞մա ավելի շատ, ասಮಾ մաման, պապան են իմ ընկերները, այսպես երեխա։ Ես ես որպես հայր ավելի շատ մի թեթև մի քիչ բռիեմ, մի քիչ ապա եմ ուզում խաղամ, բայց հետո փոխում եմ որպես ընկերասեր, անկանխատեսելի չեն հասկանում միտեղ ես ինձ ոնց կփայեմ, ուրախ կփայեմ, կճղայնանամ թե չէ։ Մի խոսքով, եսպես տարվա 4 եղանակներ ապա եմ։ Մերի նախ ուզում եմ ասել որ երբեք չի պատկերացնի որ էս խմբով կհամապատվեն միաժամ նահանգներում ու կխոսենք մեր երեխաներից ես արդեն այո ինչպես ասած իր ստաժավոր երկու երեխաների մամա եմ մեծըս Էլիզան 4 տարեկան սիրուն TT's դի 2-ը ինչպես ասած իր ես եմ նկատում բայց Էլի շատ ընկերասեր հումորով արդեն նկատելիա 4 տարեկանում բարի շատ բարի դրաս 10-ը ամսական արդեն դարձավ, չգիտեմ, իր մասին չեմ կարող ինչ-որ հատուկ բաներ ասել, դեռ փոքր է, բայց կասեմ, որ լացքան չի, շատ խելոք, համով երեխա է։ Ուհ։ Ես ես որպես ծնող, ըմ եւ խիստ եւ բարի, բայց մեկ-մեկ մտածում եմ, մեկ-մեկ ինձ բռնացնում են մդքի վրա, որ օրինակ մի բան հայրը չի ողնում։ Ես իրան աչքով եմ անում աղջիկ ASCII-ն անում ոսում արի էս կոմ ու թույլ եմ տալիս են ինչ որ պապան թույլ չի տվել հիմա չգիտեմ լավ է թե վա տետա ես մենք խոսանք ընթացքում վա կմեծանան կի քասեն այո աշուտ գրիգորյան զնվել է 2009 թվականին չեմ ի տարի գա որ երբոր փոքր ա ասենք ինչեվ 11 12 տարեկան աս այսպես ասեմ հիմա 11 շատ լավ լսող։ Տաղանդավոր, նույնիսկ հետəs ստենդափներ էր անում Վորտիս Աշոտը։ Ստիպելով։ Փարում էր։ Ոչ, չէ, չէ, սիրելով, սիրելով։ Հետո 11-ից հետո ամեն ինչ շատ կտրուկ փոխվեց։ Գնաց սպորտի ճանապարհ։ Ապրել չենք բազում երեխում ասում են, ասում են, չի լսում ոչ ոք, որովհետև Եսուկինը չենք հասկանում ֆուտբոլից, ոչ մի բան, չենք կարող խորուր տանգ, ինչ խորություն են տալի սխալը ալինում բնավորությունները ամենամարտկային բնավոր։ Անկերասեր, ինքը մի ամբողջ խմբի կապիտան կոմանդա, հետեւաբար ղեկ գրքին տղա է։ Դուբա։ Ես ուրախ եմ, որ այդ ընտանիքի հետ կապերուն որպես papa ինչպես է։ Անցավ, սակով տենց papa չի։ Մի անգամից որ տղա մեծացնելու այդ մի պիլուտա որ տղա papa է դառնում, բայց մնացածը արդեն դառնում է շատ ագրեսիվ կար լուրջ խոսակցություններով։ Բերությունները թերությունն է, որպես ընկեր պապա չէ։ Բերությունները ժամանակների տարբերություններն է։ Ամենաերկարին ժամանակները։ Որիշ բաներ իր ժամանակը ամեն ինչ իմանում no է, իսկ ես եթե վեղում եի, որ իմանայի։ Լին։ Ես ունեմ տղա 5 տարեկան Մարտինես Նիկողոսյան, աշխարի ամենախելացի, երկու լեզվին գերազանց տիրապետող, ամեն ինչ կարողանում է գրել, կարդալ դե տեխնոլոգիաի մասին չեմ խոսում բարի սունի մաստով ամեն ինչին դիրապետում է աշուժարմանալի աստիճանի սարսափելի քմահաճ իրեն գոհացնելն ուղակի անհնարին է շատ دشվարա տղա երեխայի մայրլինել ու դաստիարակել երեխային այնպես ինչպես դու ես ցանկանում Այս բայց porcում եմ լավագույնս ու ինձ թվում է ինձ մոտ գերազանց ստացվում է։ Համենայն դեպքում սամենից տեսնում ես արդյունքից, իսկ էս արդյունքը տեսնում եմ։ Ինչ հրաշալի է։ Ոչ մի թերություն չունեմ։ Մի քիչ ես ունեի թերություն որպես papa։ Նայ։ Ոչ է որպես մայրի թերությունը։ Երեք, եկեք մի բան պայմանավորվենք, եկեք մի բան պայմանավորվենք, որը դա podcast-ի ամենա կարևոր բանը անկեղծությունն է։ Անկեղծություն։ Դրաի մայրը երբեք չպետք է <th> Չի թերանալ, այ չէ, դու ասա տղա իման, եթե դու պետք է չնի։ Դե դե զմն չկա որ դու չթերանաս, բայց այնուամենայնիվ կան բաներ, որ դու գիտես, որ դու ես հարցում, կարա սենս լինես, բայց գիտակցում ես որ դա սենս չէ։ Հա, Սարսափելի խիստ է։ Լավ, եկեք սկսենք, հայ հայ ծնողի կարևորությունը, տարբերությունը մենք ինչով ենք առանձնանում։ Եկեք թեմա սկսենք, հետո արդեն եփի։ Վայ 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 մերախեն վայ վայ Ոչ մեկ մոտիկ չգա, այս աղջիկը լավը չի մերախայի, համարի ես պետքա իրանքին ընտրեմ։ Դու տենցես? Օ, այս տարիկի ծարծակ, բայց դա դեռ կերակշորում է, հա, մեծամասնությունը այդպես է ցավող ցնողների։ Վախ, վախ, ցնողների վախը, ինչեւ վերջ։ Որ երախա հոգնություն կան։ Դինել են, որ ինքը արդեն չապասը, ոչ թողել ինքնուրույն ինքնուրույն ձևավորվի իր մեջ, հա, նայ վ թողնել սխալվի, սխալներով Ինքը հետո շատ ճիշտ է ճանապարներ, այլ ոչ թե մենք շատ երկար ենք ձերքը բռնած գնում, հələ միապատեր դրան հետեւը սպասում ենք, թե առավոտ ինչա, նորմալ է, թե նորմալ չեր գիշերը։ Այդտեղի՞ն է խնդրեմ առաջացնում, ասենք Իրենա այդպեսինա դու ինչ։ Չէ, մենք չունենք այդտենց խնդիր, մեր ծնողներից հայ եկել դա, տենց չի եղել։ Մենք շփվում ենք շատ ուշա ծնողների հետ գործի, ելումով առավել եւս գիտես, ինֆորմացնում ես ընտանիքներ հարսանիքից առաջ դու համար ցանոթանում ես ու ամբողջ ընթացքում էլ ես տեսնում ինչ-որ հարաբերություններ է գնում պատիվը որտակա մենք չնախում ենք մեր երեխաներին ինքնորոնություն տալ շուտ ինչի՞ս է դա եկել մեր ինչի՞ս Ես օրինակ է համաձայն չեմ ու ես ինքս ինձ համար կարող եմ ասել ես մի փոքր ավելի ուրիշ ձև եմ փորձում անել որովհետև տեսնելով ինձ դաստիարակողներին եւ իմ ծնողների տարեկակիցների հա ավելի Հասուն, ես կարծում եմ, որ կարելի է փոխել այդ ամեն ինչը։ Ինչ վերաբերվում է եւ փորձում եմ փոխել, թողնելով ավելի ազատ։ Դա՞ստը։ Թողնելով ավելի ազատ։ Ինչի՞։ Ես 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 հայ ավելի վտանգավոր եմ։ Ո՞վ էքքան վտանգավոր չի։ Ինչի՞։ Միաթե ի՞նչ է կատարվում։ Բայց ի՞նչով այդպես։ Ի՞նչ է կատարվում։ Կյանքը։ Ինչի՞։ Հայաստանում է նույնը չի կատարվում։ Նույնը նաև կատարվում։ Ավելի լավ է գիտես կաթան ու մամա բայց ես ես հենց եկել եմ ամերիկա ինձ ասան դու գիտես շատ մեծ քո մենես կտահես ես հասկացել եմ ամբողջ աշխարում էլ նույնն է։ Ինչա կատարում։ Երեք անցնված է ինքը դուրս է գալի, պորտալը կտրվեց, ինքը պիտի գիտես ոնց սեփականության սերտիֆիկատը դուրս է գալի, մանա գալի կտրովի։ Այո, ես այսինքն ասում եմ, ես կողմ եմ որ բիզինդալին ու ես շատ հաճախ մորս հետ խոսում եմ, որ ես երբեք չեմ անել այնպես ինչպես դու ես արել։ Ասում եմ, դե ոչինչ, կմեծանա, կտեսնենք ինչ կանես, ոնց կանես, բայց ես ասում եմ, օքեյ, կտեսնենք։ Ու 18 տարեկանից կար մստասնոցը շատ չի міткиստերի, բայց այստեղի համար 16, այսինքն 16-ից 19, 16-15-ից, իրանք օրնակ այն օրերը երբ էս ասում բա, է, բան, ապա միուս տարի աշխատելու եմ, 14 տարի կան, հանալու են ինչ-որ անտառներում փետ հավաքեն, ինչ, դաց մանկա, հա, քթողնես, բայց անշուշտ անպայմանապես ուջուրը Starbucks-ը ուզում աշխատի ասի, օքեյ, գնա, բա իհարկե փող պիտի աշխատի, բայց պիտի անի։ ըհհ Շատ ճիշտ է։ Այս տարիքից իրենց ցանկել ազատությունը ու ազատ ընտրելու հնարավորությունը, որով հետև այդպես իրենք ապագայի համար ավելի շատ արա ու ճիշտ դեմրոսներ ու կայացնում։ Ուշադրություն դարձկան, հասկանում ես, պատրաստ կլինեն ցանկացած բորցությունների, հա։ Բայց եկեք չտարբերենք մի բան։ Ազատ թողնել եւ բացի թողի վիճակում թողնել, դա լրիվ տարբեր բաներ է։ Կան ես տեսնում եմ ընտանիքի անդամներ կան, ովքեր արհասարակ իրենց երեխան են զանգում։ Հան, օրը ո՞նց անցավ, ու՞ր ես, ինչ ես անում։ Դա ազատություն չ Ու ոմանք դա համեմատում են ազատության հետ։ Դրանք լրիվ տարբեր բաներ են։ Դե դա արդեն անուշադիր է։ Բավականին ուրشادիր է։ Ես տեսնում եմ, օրինակ, դու ինչ-որ քիչի ուրشادիր ծնող ես։ Ամեն ինչում քո երեխաներին ընդգրկում ես։ Բայց եթե միևնույն ժամանակ իրենց ազատություն ես, չէ՞ տալիս, որ իրենք օրինակ hell են այդտեղ վազեն, գնան էս կողմեն կողմ չես ասում։ Ոայ սրան չկպնես, նրան չկպնես։ Օրինակ, ես կարամ մի քիչ գլուխ գով, ահա։ Ես ի մեծ աղջիկ այդ էլի լավ բարաբերությունների մեջ չէի անկերըը դուք ասել եք ասում ու ինքը սխալ մասնագիտությունը ընտրում։ Ես զգում եի, որ սխալ, ինքը ինքը ցիանում է նկարել, բայց ինքը ասում է, ես ուզում եմ ընդունեմ ինչ-որ եսիմ ինչ համասարան սլավոնական, ինչ-մի հատ համասարան, ասում եմ, բայլա դու առավոտից իրիկուն նկարում ես։ Ասում եմ, պապ, բայց դեռ նկարել է այսօր բան չի, ասում եմ, օքեյ, դիզայնը ընդունվի։ Ասենք չիքեմ տներ սարքի կամ ինչ-որ բան այսինքն ուղություն տալ դեպի դրան տանել բայց ինքը ասում է չէ papa լեզուններ պիտի սովորեմ միջազգային ոբը ինչ որ շաբլոն բաներ կա չէ ինչ որ մասնագիտություններ կա ստեղեն ոնց որ բժիշկն ու լոյերն է այս շաբլոն մասնագիտությունը բայց այդ երբերին երչանիկ չի լինելու եթե սակոն պիտի որոշի իրանը կարելի է ասես մյ սենց ուղղություն ցույց։ Ուղղությունները ցույց տուր։ Միևնույն է, բայց ուղղակի ժամանակի մեջ ինքը մը կնկարում է, նկարում, բայց որպես կարողանում է վերլուծել աշխարհում ինչեր է տեղի ունենում, այդ նկարչական ամեն ինչը կարող էի համար երկրորդական հոբի է, որը կոկնի այլ տեղ է, բայց նրանք կոնկրետ մասնագիտություններ են, նկարչություն բանը մի քիչ ավելի mm -hmm. կոնկրետ չի։ Իսքը իշքանաս իրումնա։ Հետո արդեն մի բան եմ նկատել երեկի մեջ, որ իրանք այդքո ասած բժիշկն ու լոյերը լավ գիտեն ինչա նշանակում, ու եթե իրանք նույնիսկ ցերում են շատ նկարել, հետո կարողա մի տարիք գա հասկանա, որ որ սա պետք է վերցնել, որովհետեւ սա ճիշտ է, որովհետեւ սա ինքս շատ գումար ਆ բերելուք, հան օրինակ նկարչուհի դառնալը։ Ժամանակակից ծնող։ Ինչ ինչ պիսին պիտի լինի ժամանակակից ծնող։ 21-րդ դարի ցնողը, որովհետեւ մենք ունեցել ենք ցնողներ, մենք մեր ցնողների հետ այդ հարաբերություններին էլ մի քիչ կանդրադառնանք, որ կարողանանք փորձենք հասկանալ, էլի, որ շտոտակոյ է խառաշո շտոտակոյ է փոխը։ Բայց դուք ո՞նց եք պատկերացում ժամանակակից ցնողի ինչպես է պիտի լինի։ Ժամանակակից ցնողը, օրինակ, ես իմ օրինակով աննեմ, ես տանկում չեմ կարա իմ որթուն, օրինակ, արկելեմ iPad-ից, համբյուտից։ Ինչի։ Ստիպեմ, ասեմ, ուրիշ բան արա։ Ինչ գիտեմ, ի արի իմ ժամանակներ օկտագորտի կալկուլատորներ։ Իսկ դվում է որ դու դու պրոստը մենք հնարավորություն չունենք, մենք չենք կարա։ Նրանք ուրիշ արագության մեջ են անցալում ինֆորմացիան, արդեն շատ արագ են անցալում ամեն ինչից, շատ արագ են տեղեկանում, մեզանից ինֆորմացված են։ Ուտես հենց հենալով աճում է այդ պրոգրեսիան։ Գորիխին քեզանից բանկին ինքը յան ուղակի է ցի տեղը դնում որ չժղայնանաս որ այն որ դու որտեղից գիտես այ տեղը իքը գիտի ամեն ինչն էլին առագինն էլ գիտի ծմեր պապինն էլ գիտի ռովա ու քանի տարեկան է 6 տարեկանի հա աշխարհը հիմա 14-ա 14 մամա ջան հասկան ամեն ինչից տեղյակ է պիտի գանք երեքի ժամանակ Ես չեմ ծայս ու գտնելու հավանը։ Հայտը համաձայն չէր, որ ասաց իր iPad-ը պետի թողեմ, ինչ որ դուրես չի գալիս։ Առողջական խնդիրների մասով ահասում, հասկանում եմ, հասկանում եմ, մայրը այդքան տարեկան արդեն որոշ չափով այո, ճիշտ էս ասում հասկանում եմ։ 6 տարեկանում շատ մոտիկից գարիզոն հեռուստացին է ինքնա, որտեղ սվարկիպես աչկերը դափում էլ։ Ուղղակի այդ անտեր մուլտիկը դրանով է ինձ ցույց տալի, եթե խոսքը ճառագայթման մասին է։ Չեմ եմ մուլտիկի մասին։ Չէ, առողջակ որպես ծնող դու պ կերդ թափափքը չէ չէ այո հիմա youtube-ը մտնես գիտես ինչեր ես նայում անգամ համասերամոլություն ես տեստում 2-3 տարեկան երեխաների համար նախատեսված հոլովակներում կոնկրետ ուսուսանում են համասոռա համասերամոլություն ու ինչքան նորմալ էի միգուցե vak դու էգոիստ ես դու ուզում ես այդ ipad-ը 10 ձեռքը դու գնաս գորդան ճճկա տես բան էգոիստ քո դու երեխաների դու ի՞նչ թեմայով մի բան ասեմ մեկ մեկ էգոիստ էգոիստ չէ 8 հատ ալիփա դեմ տվել է դեգոիստ չէ էգոիստ է ալիփա դի փոբանի հարցը ժամանակը գնանք դուք ձեր հաշկան դերախը նստի դա հետևում է նա դա հիմա հնարավորա տեխնոլոգիաները թույլ են տալիս որ քո միջիվ չափած կդառնա դա ամեն ինչը կվերանա բայց ծնողներով հետևում ես հետաքրքրությունները հա բանս հետքան էս ուզում ես հա այդ քո ասացի վերաբերյալ որ էգոիստ է մեկ մեկ ինձ բռնացնում են որ ասենք ինչ-որ շատ կարևոր մի բան պիտի անեմ բայց չեմ կարող տեղավորվել ասում եմ Էլիզա խնդրում եմ մի քիչ այն պատնայ միինչեվ ես վերջացնեմ հետո մի ոպը հետո շուրրեմ գալիս էլ ինձ ասում եմ կարող է ես սխալ արեցի կարող է պետքա չէ օկե լավ է Էլիզա արի մենք միասին ինչ-որ պազլ հավաքենք կամ մի բան ես հետո գործս կանեմ անընդհատ ինչ-որ բաների մեջ եմ ինձ հետ բայց արሽ տատից վերցնում եմ ես տանում եմ սեփականտուն եմ տակը նկուղ կար էтноգորում մեր ամոշտ հետաគքիր բաներ կա հենց խանգարում ենք voting-ի տակ այն դու տատին ինքնուր է եկեք գնում ենք նկուղ այդ iPad-ներ ես մի ոպե ես ոնցոր հասկացա 1000 ներերեցուն իմ նկուղ չկա այս իրերիներ ջան ես ոնցոր հասկացա բայց 21-րդ դարի ծնող հարցին դուք բոլորը iPad-ով պատասխանեցիք։ Որիշ բանկոներ չէ՞, չես կար։ Հալալը ու մենք հավակնում ենք հնարավոր է ես կրեց Ալֆերնանդո բանս աշխատում։ Բավականի լուրջվի, չէ՞, որովհետև ես կարծում եմ, որ որ iPad-ից ավելի շատ հետաքրիր բաներ կան, որ ժամանակակից ծնողը կարող է։ Եթե iPad-ը իմ երեխայի սովոր assoluta նկարել digital ու քանդակել, եթե ինքը վերցնում ասում է, ոป, iPad-ով եմ դեցել, նայ։ Դու տղես իմ աջալը շատ լավ խոհանոցի հատիրապետում իտալական այդ ամբողջ բաղադրատոմսերը, գործընթացները այդ մարտը սովորելա իփադից, ահա, օքեյ։ Նայած ու ինչwidehat հետա քրքրում։ Իհարկե բոլորը կարողա YouTube, երբ որ ասում է շատերի մոտ YouTube-ով ընդամենը ինչ-որ մի բան նայելու համար է YouTube-ը, բայց YouTube-ը շատ ու շատ մարդկանց համար դա ապրելու միջոց է, կրթվելու միջոց է, ով ինչպես է ականում, ոնց ասած Այսինքն, ո՞նց է հիմա խոսքը գնում ա ո՞ր տարեքի երեխայի համար ու ես ո՞նց հասկացա սա ո՞նց հարցնում ես Ես ճանաչում եմ, որ ես այդ հարցին սաղ այդ iPad-ով պատասխանեցի ու վերջացավ դրանով ծնող ու երեխա ծնողի 21-ը։ Ցեց ինձ անմիջապես չեք կար արքելեմ այդ ժամանակների ֆնտիննա։ Ես հիմա այն ժամանակի ծնող եմ համառվում, երբ որ չկա այս ամենի չը, իմ ես արժեկային համակարգից եմ խոսում, այդ որ կարելիա դա էլ բանանել։ Այսինքն, ո՞նց նաե՞ս կյանքին, մարդասիրությունը Լավ վերասկելներ դա ես դու տանը եղիր այդպես երեք հսկա այդպես գողան ու մետրաստված լավենի քո անկեները ցածես չփվում հյուրն եկավ ինչպես դու դիմավորեցիք դու ծողներով ինչպես իրանի հետ ոչ այլևս ոչ այլևս ոչ ինչ որ այնի կերկնորինակումը երախանդա կերկնորինակումը ያ ծողների համար ամենաշեղ մարդն է ես համաձայն ամենասիրուն մարդն է մաման է Ճիշտ են իա մաման, ճիշտ են իա պապան։ Մինչև չի գալի մոտ գիտակից տարիք, որ ինքը արդեն ունակ է վերլուծել ու ասումա դու սխալ ասեցի ես تنس, չէ, մի խոսք։ Կարամ քեզ, քեզ հակասեմ մի քանի բանով։ Օրինակ նայ, հետաքրի բան, դրան շաբա խոսկերեն, շաբա խոսկերեն։ Երեք համարանիքի հայելին է դա։ Որոշ մասին ես մտածել եմ, նայ, ես էլ եմ սխալական։ Ես չեմ կարող 100% անոց ճիշտ լինեմ։ Ես եղելա որ եվա այդ խոսացել է, ասելեմ պապան սենց է, տակարյուն է, բ ցան գիծն է որը ватն է ես չեմ կարող փոխվեմ ամեն ինչանում ինքը տեսնում է ուրեմն ինչ ինքը պետք է դրան հետեւի չէ ինքը ունի իրանը ահա ես դու գիտես մենք չենջ հաննում դա չէ բայց դու ասում ես ինչ տեսնում է ինքն էլ տես սովորում է դու եք այդպես չեմ ժղայնանում որ ինքը դա տեսնի որ լակա չի գալի տունը ու իրեն հետ կռիվանում որ պետի դառնա բայց գիտես բազմաթիվ երեխաներ դա տեսնում են բայց բավականին ուրիշ են մեծանում Արհասարագիտացում եմ որ դա լավի չხալա ու ավելի լավ։ Եանկել այդ դիտակցան են գալի ինչ որ մի զուգայեռ ունեն որ իրաց ընտանեկում ինչ որ բան այն չի։ Հատկելու լավ դուք ասա ֆունդամենտ դա մենք ենք։ Ես մի բան ասեմ, ուրեմն, քանի որ իմ պատրաստ երեխի ամենափոքրն է այս տեղ աղացներից, երբ որ երեխային կանչում ես, հա, ինքը այս տարիքում 10 ամսական է, կանչում ես, ինքան վերապահորեն գալիս է ոդկ գցումը բազմոցից առաջ ու չի կասկածում, որ ինքը կընկնի, բայց եթե մայրը ծնողը չբռնի, երեխան անշուշտ կնքնի այ تنس ան վերապահորեն երեխան ընթանում է ու սիրում է ու գրկում է ծնողին ինչեվ այն տարիքը երբ որ արդեն հասնում է երբ որ ծերո գալիման կընդենա դուք ես հասնում ա փոզես գալը որ կոալիցիա կա կազմել այդ ու դու ու դու այդ դիքը դուք բաց պահես այնքան ժամանակ ինչեվ ինքը կարիքը ունի կարծում եմ այսպես գալիս ենք են խոսալիս որ այսպես մեծանում են ու վերջում բավականին կախված են լինում ծնողի կարծիքից։ Դա, հա, մի հատ որոշ տարիք կա, երբ որ դու պետք այոր, ադպես, է, այո, հենց այդպես վերաբերվես քո երեխային, օրինակ մերին իր երեխայի հետ շատ ճիշտ տանում։ Դա փոքր փոքր տարիքի երեխա է։ Բայց ես չեմ պատկերացնում ինձ <coughs> <coughs> ներողություն նման կերպ վերաբերվել իմ երեխայի դեպքում որովհրա օրնակ տղաս 15 տարեկանա, 16 տարեկանա, վայ չէ դու սա չպետք անես։ Ես կարող եմ իրեն խորհուրդներ տալ, բայց ես միևնույն ժամանակ ցանկանում եմ, որ իմ երեխան իր ոդկա խփի քարի միևնույն ժամանակ եւ սովորի ինչ որ բաներ, որովհետեւ ինքը իմ ոդկա խփած քարից հավից հաստա դաս չի քաղի։ Ժրջան, իհարկե տղամեծ աշնող ծնողները Մամաները ամենադաժան մարտիկ են։ Այո, ես դաժան եմ։ Ու ամեծացողները յանցից, ես ուր ամենա ընկնում է ճղվում է ֆուտբոլիստ, որ նորմալ է։ Գնա, ասենց արա լավ անցի, չի դեմ վայվուք։ Հատկապես էստեղ։ Ու դես։ Իմ մաման ի սկզբանե դես, իմ ես գոհ եմ էլի քիշու բան կանեմ, կվիճեմ this a youtube and ipad-ից ու նաև այդ որ արա այնպես ինչպես որ ինքը կսովորի բան յուրաքանչյուրը առանձին տեսակ են իրանց բնավորություններով մեկ է ես ինչ էլ որ անում եմ իմ երեխեքը իրանց բնավորություններով բացի ինձից ունեն շրջապատ այդ մի youtube-ը մեծ դաստիարակություն է ելում ինչքան էլ դու անես ինքը նաև youtube-ում ունի հեղինակություններ դու պետք է հասկես Իրա հեղինակությունները YouTube-ում են, չգիտեմ, այնտեղ էս հաճելի ասեցին, հսկվում է։ Ահա, այսինքն դու մենակ դες քեզ պիտի չփայես, դու նաև պիտի վերա հսկես այդ ամեն ինչը։ Օրինակ շատ քիչ ծնողներ են, որոնք գիտես, գիտես գալիս են տուն, այդ YouTube-ը տալիս են կամ 3-ը, այսինքն որը մեկնա իր երեխու հետ, ասենք, պրոստը լավ ժամանակ անցկացնում, մի օր, ասենք, ամսվա մեջ գոնե մի օր վերցնում են հաշգասնում են ես դու եմ մեզնից յուրաքանչյուրը ես բաղաված ես բաղագիտ եմ մամաները միշտ են իրաց իրաց երախեկ հետ ասեն վերցնես օրինակ այն օրը յանային վերցրեցի քշեցի սակրամենտով դե ասեցի արի գնա ես օրինակ եթե ոչ եթե ես չլինեմ գոնե 9-ից լինում է իրենը լինում է իրենը մամաները ուզես չուզես դինում է բայց հաստունում եք բոլոր իրա խաղերին լինել անպայման ներկա դա որտեղ ուզում է լինի դա պետք է դա ճիշտ է ያ հետ են ես ամեն դուրս գալը դա միա պրոցես է ամեն ըը տրաֆիկի մեջ ժամերով մնալը հերո տղա խոսակցություն, այդի մեծ շատ։ Այսինքն է, օքեյա, այդ դա շատ ես անձամբ դա շատ եմ կարևորում։ Կարողա շատ շուշուտի ամեն շաբաթ تنس գրաֆիկով չի գնում է այսօր այդի ու չկա تنس մանկա, ինչքան հասցնում ես, բայց դա պետք է անես այդ process-ը։ Մենք հայրս սիրում ենք, երբ որ մեր արիթները լինում են տեղը տեղին, լինի կնունք, ծնունք, թե Արսանիկ, սիրում ենք, որ ամեն բան լինում է բարձր մակարդակի վրա։ Ես սիրում եմ նաև ո լինի նորություն։ Եվ այսպես, Pasadena-ն ամենագեղեցիկ ու ամենահայաշատ քաղաքներից մեկում գոյություն ունի հրաշալի մի համալիր, ռեստորանային համալիր, որը կոչվում է The Fleur Delis։ Մենք եւ ճանաթանանք։ Սա ռեստորանի Foeն է, որն ունի շատ գեղեցիկ ինտերիեր, հետաքրքիր գունային լույսեր, որտեղ կարող եք վայելել ճաշակով երաշտություն խմել շամպայն մի ծեր միջոցարման սկիզբ է 200 հոգանոց շաքեր դահլիճ բանային հնչողություն լուսային էֆեկտներ է գրան մի խոսքով ամեն ինչ ծեր միջոցարում այ այսենց ասկացնելու համար եւ բնականաբար համի խոհանոց խոանոց հիմա կփորձենք indio di bellezza sagouasche ցեյականություն է խոանոցը հոยากապ Մի խոսքով ամեն ինչ հոյակապ է։ Մնում է ամրագրել ձեր տեղերը եւ վայելել ձեր միջոցառումները։ Fleur de Lis, ցիրով

դրություն, ճարտարապետական բազմազան լուծումներ, ինտերիեր և էքստերիեր դիզայն, ինչպես նաև ինժեներական կոնստրուկտիվ լուծումներ եւ գծագրում, քաղաքապետարանի այդ հաստատում եւ շինթույլտվություն, ինչպես նաև շինարարական աշխատանքներ եւ հեղինակային հսկողություն։ Ասում, որ Next Gen Vision ճարտարապետական ընկերությունը այսուհետ միանում է Jinain Construction ընկերության հետ, դառնալով L Aveli Amur։ Եվ ուրեմն գրեք հեռախոսահամարը 820 888 8828։ Եվ միանգամից կլուծվեն ձեր ճարտարապետական եւ շինարարական բոլոր խնդիրները։ Next Gen Vision, Mekhan, Araj։ Glendali-ը սրտում է գտնվող Lepapilion հուշանվերների խանութ սրահը, որտեղ ցուցադրված են Lavaguin բրենդերի վերջին նորությունները՝ ճաշակ, շքեղություն, ворակ ու ինքնատիպություն։ Այստեղից ձեռք բերված յուրաքանչյուր իր կը զարդարի ձեր բնակարանը։ Ուշադրություն՝ տոների կապակցությամբ, ովքեր կատարեն 250 դոլարից բարձր գնումներ, սրահի կողմից կստանան նվերներ։ Lepapilion, Lavaguina նավիրեք ձեզ եւ ձեր հարազատներին։ Remedily Կորխանուցը՝ հայտնի անուն, որտեղ ներկայացված են խմիչքների լայն տեսականի։ Այցելեք մեզ կամ պատվիրեք հեռախոսով, ինտերնետով եւ մոբայլի հավի միջոցով։ Պատվերները կառաքվեն շատ արագ։ Հեռախոս 818 549 10 55։ Remedily Կոր՝ տարիներով ապահովված ворակ։ նա փոքել է գեղել երեխա, բնականաբար ծնողները, բան իրանք ունեցել են իրանք սխալները, ինչ կանե որ ասում են ծնողը սխալ ծնող ծնողնélա ունեցել իր սխալները, որի վրա սովորում ենք։ Որո՞նք է ծնողը միշտ ծնող դառնալ երեխա է։ Ահա, կա էնպիսի NPC guides, որ դուք ձեր հետ շարանգել բերել եք, բայց գիտեք որ դա սխալ է ու պայքարում եք դրա դեմ, այսինքն ասենք papa, mama-ն ինձ սենս են դաստիարակել։ Ու քիչ է որ դա սխալը, բայց բան թե փորձել ես ինչքան հնարավորա ֆիլտրեք։ Ու բարդ արծես տալի, այտենց չէ, այտենց կոպիտ շուտ այտենց դրավ մա թողած սխալ չկա, որ ես անդատ ամբողջանք ինձ այդ դա տանեմ ու փորձեմ իրան իրեն իրան լուսուն տալ։ Չեմ, սակ, ամենագինյալին է յուրականջուրի Սամարիա ծնող յալավ եւ ված կողմերով։ Լավ ջան, ասում եմ, ողակի իրանց ժամանակի մեջ այդ միսիներ, իրանք կարևոր է մարդկային բոլոր ամբողջ արժե համակարգը, որ մարտը մարտա, դա որ նա թռնեն կոսմոս, վաղը միսոր մեխանաները թռնեն։ Մեկ միևնույնը մարտը պետքա մնա մարտ։ Դենք վերցրել իրենցից ուտանում ենք հետներս։ Կան այնպիսի այնպիսի սխալներ, որոնք որոնք դուք երբեք չեք կանի, այսինքն որ Ձեր հետ վարվել են Ձեր ցնողները։ Համոցում։ Ես որ 1-1 մտածում եմ, այն ավելի ավելի լայթ նա է եկել ամեն։ Օրինակ, օրինակ էլ ծնողները ինձ այդ վարվել են, այս ձեւ, այսինքն, ռիսկային։ Հա։ Երբոր, ես ասենք հոկտեմբերյանում, պատկերացրեք, գյուղ, չգիտեմ, եսի, մեջ գյուղի դաշտից բերեցին, լողացրեցին, նստեցրեցին ծամելոտ ուղարկեցին սովորելու։ Համ ծամելոտն էի առաջ անգամ տեսնում, հիսկանում ես, համ է լողանալ։ Համ է։ Այդ ռիսկը, նայ, որտեղից, ինչ, ես էլ չգիտեմ ուրեմն գնում, ուղակե գնում եմ այնտ միակ զավակն եմ, ախբերներ չունեմ, որ ես մեկը թողեցա, տեսնակ ինչա լինում, ես կա նկատունը։ Այդ ռիսկը գարեցին գնացի։ Հիմա նոր ես հասկանում որնա կ այդ նույն խնդիրն էլ ինձ մոտ ա գալու։ Ես հիմա ասենք ին worth-ն էր, ես կարիերայի մեջ առաջա գնալու որ հանգարց միուր ասեմ։ Բայց այտը նորմալ է, դա անորմալ չի։ Այդ այդ էդի որ հետ եմ գնում իմ հորտեղն եմ ինձ դնում, ասենց ինչ չէ ATM էլի դենց։ Մերի կոմոդ։ Քան ի խալա թե ճիշտա չի գնա։ Ես ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ մամային, որովհետև եւ առասարակ այս այս թեմայի մեջ մցնել բոլոր այն ցնողներին, ովքեր մենակ են մեծացել որոշակի տարիքից։ Ամեն մաման քեզ մենակ է մեծացել։ 10 տարեկանից հետո ես ու 3 երեխայ ենք։ Մենք առանց pap-ի ենք մեծացել ու ես կարծում եմ, որ այդ կանայք հզոր, ģեր հզոր մարդիկ են, կանայք են և իրենցից պետքա դա վերցնել։ Ես իհարկե չեմ ուզում երբևէ իմ ընտանիքը այդպեսին լինի, բայց ես այդ հզորությունը ու ուժեղությունն եմ ինձ այդ վերցրել։ Մենակ 3 երեխա, դա շատ բարդ անման ավանդ են տարիքում, այդ այն ժամանակ։ Ու ես միշտ ասել եմ, որ ես այնպես պիտի անեմ, որ իմ երեխաները առանց հոր չմնան, այնպես պիտի անեմ, որ երբեք ընտանիքը չբաժանվի։ Ու շատ կարևորում եմ նաև, երբ դաշտարակության մեջ հայրը ու mãe-ը ճիշտ է տարբեր մարտիկ են այդ հայրն ու mãe-ը տարբեր մտածերակերպ ունեն, բայց համաձայնության գալ, միասին ենք էլ խոսալ որոշել ինչի պետք է երեխայի համար, նոր էստեղ գալ հայտարարել, որ սայա լավ, սայա ճիշտ։ մի քիչ շեղվեցի, բայց ամեն դեպքում Չէ, բայց շատ կարևոր բաներ ասում։ ու մի բան էլ uzumei ավելացնել կոնից խոսափողը հասավ։ Ինչեմ ես ուզում իմ երեխաների մեջ սերմանեմ ու բերեմ մամայից, հա։ Ամենակարևորը բարություն, հավատարմություն։ Ու անի չորի եմ տեսնում թե ոնց է ամուսին։ Ահա հසරը օրինակը, ասենք Վարդանը զանգեց, ասաց լողավազան գրեայա մտել, չգիտեմ որտեղից։ Ասացի բա ի՞նչ պիտի անես, ինքը արդեն մտածել էր ինչ պիտի անի։ Ինքը ասաց գնում ենք 엘իզային, վերցնենք մանկապարտեզից, այդ գրեան վերցրեց, դրեց դուփի մեջ, մանկապարտեզից 엘իզային վերցրեցինք, տարանք լիճ, որևէ լիճ, հա, ու բաց թողեցինք։ Ու ա նկարել եմ նույնիսկ այդ։ Ու ասաց՝ գիտես, Էլիզա, որ բոլորը պիտի ու գնան, միանան իրենց ընտանիքերին։ Ես ուզում եմ, որ ես գրյային դու բաց թողնես, որտեվ իր ընտանիքը այստեղ ապրում։ Ու ինքը բոլորին պատմումა, որ գիտես, ես գրյայի ընտանիքին գտել եմ իր եղբայրների քույրերին ենք միացրել։ Այդ մի ամբողջ մի, մի շափատ ինքը այդ մասին էր խոսում, ըստայի մանկապարտեզում երեխային ənկերներին պատմելա։ ըհը նմանատիպ քայլերով հա այսինքն պապայի բացակայությունը պապայի բացակայությունը դու նա ինչու էս պատմությունը պատմեցի որովհետեւ հոր ներկայությունը իմ երեխաների կյանքում իրենց հոր Ես ոսում եմ, որ շատ լինի, շատ ամուր լինի այսpիսի դեպքեր շատ։ Ես ավելի շատ փորձում եմ իրենց մենակ թողնել, հա, աղջկас, որ հետ շատ ավելի իրանք թողಿರալ այդ ժամանակ անցկացնեն։ Պապայից թող լիքը բան լսի, այդ իմ բացակայութունից է, հա, իմ հոր եղել, որ ես հիմա sense կողքից նայում եմ ու հիշում եմ իմ հոր հետ այսպեսի բաներ Yerevan են կամ կուզենայի որ լինեն։ Չգիտեմ ինչ-որ խառը վիճակա, որը որ ես միշտ համեմատում եմ։ Իսկ ինչ վերաբերվում է ինչ չի բերի, ես ուզում եմ բարձրացնել Ստեփան շատ հստակ եւ շատ པարզ։ 21-րդ դարում եւ առհասարակ պետքա ծնողը երբեք зерք չբարձրացնի երեխայի վրա։ Վերջ։ Այս հոգանքում մեր դա պարտումն է, այո։ Լիլ, մեկ դրան է սա կանդրադառնանք, դա շատ կարեւոր հարց է։ Ահա ես եսպես կձևակերպեմ իմ խոսքը։ Իս կինս մոտ ամեն ինչ ավելի հակառակն ա, ոչ թե ինչ-որ տრავմայ եմ ընթարկվել եւ փորձում եմ այնպես անել, որ հանկարծ չկրկնվի։ Հակառակն ական լավ բաներ եմ ստացել, որ Կաշվիցից դուրս եմ գալիս, որ կարողանամ Երևից տալ այդ ամենը մենակ։ Փորձում եմ լավագույնս որպես Այո։ Ես հարգի հայրեր իր մեծ ձեր ունի, ինք իրան շատ ամեն ինչ տալիս է, բայց երբ որ դու արդեն մենակ ես մեծ ասում, մի քիչ ուրիշ ա։ Ես տալիս եմ լավագույնս ամեն ինչ ինչ որ կարողանում եմ եւ փորձում եմ էլի լավագույնս որ բերեմ այն ինչ որ ես եմ ցտացել փոքր ժամանակ իմ ընտանիքից իմ ծնողներից որտեվ իրանք ինձ համար իդիալական զույգ են եղել որպես ամուսիններ լրիվ միջև հիմա իրանք իրար ենպես են սիրում ոնց որ 16 տարեկան նոր իրար հանդիպած զիրահար զույգեր տեսել եմ միայն ջերմություն իմ ընտանիքում տեսել եմ միայն հավատարմություն տեսել եմ միայն ճիշտ ընտրություններ, երբ որ ընտանիքս երբեք իմ առջև վեճեր ոչ մի երբси բաներ չեմ տեսել, դրա համար փորձում եմ ամեն ինչ անել, որ ես եմ այդ նույնը տամ իմ երեխան, որ ինքն էլ ինչպես օրինակ եթե հետո հանկարծ ASCII ես օրինակ առանձին եմ մեծացել ծնողներս առանձին բաց երբեք չասի որ ինչ որ մի բանի կարիքա կա ունեցել ովհետեւ հիմա լսպեմ, ես քո հարցը լսում եմ ասում եմ տრავմու ասում եմ աստված ջան ես ինչքան գո շնորհակալ եմ որ ունեցելեմ այնպիսի ծնողներ ովքեր ինձ երբևիցե չեն տվել մի հատ տრავմա որ ես հիմա հետ հիշեմ ասեմ վայ երեխայիս ես դա չէի տալ։ Գիտես, հիմա դես ես եսելն ըն պրոբլեմ ունեցել ծնողներից եկող, որովհետեւ երբոր ընտանիքում բացակայում ասերը, իսկ իմ ծնողների մեջ բացակայել ասերը։ Պապա մամա տարիքում մեծ են ամուսնացել, վահա գլավ գիտ իմ ծնողներին։ Ինչ-որ տարիքում մեծ մարդիկ են ամուսնացել։ Հա, էմոցիա չէ, զուտ կենցաղային հասարակական խնդիրները հոգալու բան։ Օդերանից երեխեք շատ են դուժում։ Ես ինչի՞ եմ անընդհատ միջոցառումներ վարելուց կամបាន ասում եմ սեր, այդ բառը չի փոխանակվում ոչ մի բանով։ Ես իմ ծնողներից իրանք ընտանիք որպես սեր չեմ տեսել։ Իրանք անընդհատ վիճել են իրար հետ։ Ներողություն, ես սեր զգացել եմ ոչ թե 10 տարեկան, շատ լավ ընտանիք եկել, բազմազավակ երեխաներով։ Ես իմ papանից շատ-շատ սիրել եմ, բայց 10 տարեկանից հետո այլևս չի եղել, մեսեջ չի ապրել։ Իմոտ, իմոտինան դինջե վերջ եղել են։ Էդ ավելի բարթագիտ է, երբ դումես սեր ջերմություն ու նույնիսկ միշտ ասում են բարեկամները, որ պապանքես ամենաշատն է սիրում քան այն երկու տղաներին։ Ու մեկ էլ այդ այդ սիրովը սերը չի ես հպարտանում եմ իմ ծնողներով, իրանք երկուսն էլ իմ համար մեծություն ու վեհություն են, բայց իրancs մեջ սեր չի եղել ու անընդհատ դժոխեմա բերել։ Այդ ըս պրոբլեմի մեջ ես դասիրակվել եմ։ Ու ինչի էդ հարցը ես տվեցի ձեզ։ Այդ հարցը ին ին վրայով էլ անցել։ Ես հիմա կան բաներ, որ ես կարող ե պատկամ ինչ որ մի բան ուզենամ անեմ, հետո այդ պորտկումը բան ըղելա իմ մանկությունից, հետո զսպում եմ ինձ։ Զսպում եմ այդ այդ եկած տრავմաներնա, որոնք ուզես, չուզես, մենք բոլորս էլ մեր հետ տრავմաներ բերում ենք մեր կյանք։ Բայց քո տեսակի մարտիկը ընդհանրը երկու ծավալ են լինում։ Կամ այդ ծիճակից ելնելով բավականին շատ են տալիս, որովհետև իրանք դրա կարիքը շատ շատ են ունեցել, ու իրանք այնքան են տալիս, որ իրենք էլ են դրանով բավարարվում, կամ իրենք շարունակում են լինել այնպեսին, ինչպեսին վoraj ծնողներն են եղել։ Մերիին հասկացանք, մերիի վրա ձերբ բացրացրել են, ու վoraj ծնողները ձեր բացացրել։ Որովհետև անցելու են, գալու են դրա լավը ված կողմերը։ Լավ։ Չէ։ Հոկտեմբերյան, բա։ Փարքսը իդիալական վիճակ։ Մեկ մեկ դամաշնիկ եկելա։ Ես չեմ ասում, ինքն տարել եմ ոչ իղելի հարկ կայանելա։ Ես չեմ ասում, ասենք ով են ասում են մեզ դա լողանալ։ Չեմ ասում, որ ղաճը։ Դա ասենք մաման սփառնում է, եթե խելոք չմնաս papayin կասեմ, դեկ այհան կծեր։ Որը մեկ անգամ չոր են գերել։ Այնքան չոր եմ եղել, որ ինձ ուղակի ձև չկար չծեցելից։ Այսինքն ծուջը մոծում։ Պապոն յետին շծեց էր։ Շատ լավ են արել։ Բայց բայց որ քես ծեծում էին դու սաստվում էիր, հա, այդ օկնում էր։ Ես գիտես ինձ։ Հիմա տես, հիմա կոմենտները գնա տակը, եկեք դնեն։ Հագիք են դնում էի։ Հիմի քո սերունդը կարող է հիմա չի հասկանային ժամանակ, որ նույնիսկ գենացներ էին ասում, ասում են դե բ៉ុտի մի հատ քյոթակ էս չէ՞ դես բաներ կար չէ՞ այսինքն այն ժամանակում այն ժամանակում մշակույթի մի մասն է էլի արեւան մեծ մասը կարող էս մի հատ վզի տալ էլի որ այդ բավար ասեն ամոսինը եթե խփումա ուրեմն սիրում նու է տահոկե կան հիվանների մտածելա կերպային ձեւը բայց կան կանայք ովքեր առանց դրան չեն կարողանու դոխ արիտո ես ոչ ամուսինը ինձ ինքն շատ են ծեցել papas ինձ լացած է ֆիլմը չինձի չես արկել ես բայց դու այդպես ծորյոնը նա papas ինձ ծեցել է մորքուները ծեցել ինձ ինձ լիքը մարդած ծեցել հասկանում ես որովհետև ես շատ բան եմ եղել Սովից լիքը մարդած։ Դե հիմա զի բਾਰੇ կամերի կեսը ի վերով անցել է, էլի, որտեիք չար եք եղել։ Դե մարդու իրավունքների պաշտպանությունը նորա չի բավարարել։ Պես, բայց ոքնորա ձևավորվել, իրանք են գալի հիմա ծեցում, իած ձեռոտություն։ Ո՞նց չի օգնել այդ հարցին վերադառնալ, եթե ես արդեն ես եմ ընտանի կազմել, ես տանկքում, իմ երեխի վրա ձեռ չեմ բարձրացնում։ Պես, այ էտա, էտա։ Հա, մենք այնքան տարբեր ենք, աղջիկ մեծացնող տղեն լրիվ ուրիշն է։ Այո, օրինակ, չէ, տղայը ուզում է, ես ունենամ չեմ անի։ Քա աղջիկներն ունեն ասեմ, որ ոնց ես զգում ես, էլի քո պատկերացրած իդեալական։ Քսի բարձացնողը բարձցնումա, ցավը տանեմ դես բանը է։ Չես բարձած բանանես։ Ով քեզ ասեց։ Yes։ Աստվածներդ լսի, ես գիտեմ որ չեմ կարանում։ Դե էմոցիոնալ կարողա լինես կարողա ժղայնանաս բանանես, բայց ինչես ասի դա, ինչես ասի։ Ինչի գնա։ Բայց որ ծեցում են երեխաները իրենց հաճույք են ստանումները այս ժամանակ ուրիշ այդ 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 ժամանակա հատվածի բանը չէ։ Չէ, մերոնց մասին չեմ խոսում։ Ինչի՞։ Մի քիչ վիդեոներ կան, որ ցույց են տալիս, թե ծնողը ոնց է վարվում երեխայի հետ։ Օրինակ մի հատ վիդեո կար, չգիտեմ կարելի ասել, թե չէ, լավ, կասեմ։ Լիֆտի մոտ են կինը, որ երեխաները։ Չէ, բայց ինչ որ աղջիկը երեխեն բավականին դեռահաս աղջիկ էր, չգիտեմ ինչ էր արել, չհասկացա, այդ մասն էր մենակ, որ մայրը Ահա։ Ա զուխարանի միջից այդ խոզանակը մցաներ զուխարանի ջրի մեջ, հանում էր տալիս էր ու ասում էր հենց հիմա մաքրի սրանով, որովհետև չգիտեմ ինչ է սա։ Ահա, ինչ որ բառ էր ասել։ Մոռացել եք այն Հայաստանի մի քին, որ իր աղջկան ինչ օր հաստծրեց, որ բոլոր այդ հոլովակը տեսան, ինչպես ի սերական բան գոլովերե այլեն։ Ահա, բայց ես ուզում եմ հասկանալ, ինչիպե՞ս դա, ինչիպե՞ս դառնում է։ Ու աստված տալիս է իրանք հնարավորություն, որ իրանք ծնող դառնան չեմ ընդունում, չեմ կարող։ Դե հիմա որտեղ այն ընդեղերը էներգիա է։ Դա կաստինգանի ուտա ու չտա, հասկանու՞մ ես։ Միա դերոսային է հետ։ Ում ու ինչ է դա, դա հարցը դի չէ, դա է մարդնա մեծացել է ինքը այդ տեսակ միջավայրում ձե միջավայրնա ձևավորում, որ ամեն մեկը մի ձևի ծնող է։ Օրինակ մոլերում չեք տեսնում երեխաները պոլիվիրա, ասենց travalinga list makrumen et polere instvumay mer exan ete qpner et dran 1000 hat virus k'qonenar bats iran exanere vot tabovi bol naspumen misht et harti patasxanem mer metseri asmen bamek vonc enk metatsel hogeri hogeri mech ha ger imoni hetpelen dranitsa barser eger mer dra mar chenk varakvel misht asorumem tsakha jrevi mech loganal uh uh utel chlbatsrats mrk'ere imankutyun nem asun Այդ ամենի չի մեջ։ Այդ ողջ առողջ շատ առողջ մեծացել է։ Օրինակ՝ տղես չի անցել այդ process-ը, ինքը ունի ալերգիա խոտերից։ Ինքը ունի ալերգիա դեղցի էսիմին չի, հաճախ։ Շատի վանդանում է։ Հա, ասես ինչ որ Բայց դա կապ չունի ոքեր։ Բայց դա նա ցեղերի մեջ պարկի դեդավալ կա որ առողջ մենք։ Բայց լիթը կարծես ուրիշ բաներ ասում, հա։ Ինչ հարաբերում մոլերի։ Դու պատկերացնում ես, այս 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 վիճակում դու դանես ցեղերի մեջ պարկի դեդավալը հարաբերություն ո՞նց են ծնողները առհասարակ թույլ տալիս իրանց երեխանին այսպես օքե։ Չեմ տա մոլերում անգամ։ Ես նայում եմ ու զարմանում եմ երախոհ ծնողին ասում գնացի։ Զնոք ծխերիմ։ Դե հա, դա նորմալ է։ Նայս է, ես էլ եմ տանում։ Ես էլ եմ տանում մոլերում, խաղում ਆ երախ են։ Դա իսկը երբեք չի ཐավալվում, որտեվ գիտի, որ ուղակի խաղում է։ Անտարբերության մանես ասում։ Հա, անտարբերությունը, որ ուղղակի ընենք կկանգնեն ինչ որ մի բան առնելու երախան փոլերը կարա, зерքով լպստի ասենք կպնի կամ ինչ որ բան անի։ Նույնը ասում, ես ցտի 1000 տեսակի շուն ա եղել, մարտա ա եղել, վերջի վերջը։ Այդտեղ ո՞նց ասած տեսակի մամաներն են, ո՞ր ուղակի անխնա երեխան են ունենում։ Լավ, ինչքանով ա կարևոր ինձ համար երեխու վրա հանել սեփականության սերտիֆիկատ։ Այսինքն մերնա եւ վերջ։ Այսինքն է քան խփել կրծքին ու ասել, սենց։ Ոչ։ Ոչ։ Ինքսերտիֆիկատ։ Երեխային մեծացնում ես, դա կոննն է, բայց դու մեծացնես այնպեսի երեխա, որ լինի հասարակությանը պիտանի, բոլորին պիտանի, եթե ոչ միայն ես այդ ավելի շատ այրերին եմ ասում, ապապաների հետ այդքան այդ խնդրը չկա։ Պապաների ինքն է։ Զոքաշկիս ու իրան խնդրում ունեն։ Բայց իմ երեխան ənքան դերազանց է դիրապետում այդ մտածելակերպին, որ ինքը իմն է։ Ես կարիք չունեմ իրան ինչ-որ բան տալու, այսքան ես իրա մաման եմ, բայց որ ես պետք է իրա փոխարեն որոշումներ կայացնեմ, հետո Հիմա փոքրա, հիմա ես ունեմ ամեն իրավունք իրափոխարեն որոշում կայացնեմ, որտեվ ինքը դեռ գիտակից տարիքում չի գտնվում, որ իսկ չես նախում որ նա միակն է, միակն է ու դուել շատ է իրանից կարճած, բնականաբար մեկը դյուսով Հետո դա շատ բավական է։ Չէ, <եդ>, ես բավականին <ու շտող>, adekvat մարտեմ եւ տեսնում եմ շրջապատում ինչա կատարվում եւ տեսնում եմ թե ինչի աբերում, երբ որ մայրը իր տղա երեխայից հատկապես այդպեսի կախում ունի <Wednesday> ու գիտեմ որ երբևիցե դա ոչ մի լավ բանի չի ելք, կամ օրինակ կան, չէ, քիսուր մայրիկներ ու այն ժխինվայ արի իմ սարկած ճաշը կերبان։ Այդ ամեն ինչա դրանը հասնելու եթե ես այդպես իհարկե վերաբերվեմ, բայց ոչ, միանշանակ adekvat կերպով կվարվեմ ու իմ երեխան կտամ իր ազատությունը բայց չեմ թողի ուղակի ըստ որի երեքայի մեջ որն այդ տարիքը որն է դատարկ флешկա ասված որում ինֆորմացիան պետքա լցնես կյանքի բոլոր ճիշտ այն որ բոլոր ժամանակներում դա պետքա մարդ ու մարդ մնալու համար այդ ֆայլերը պետք է ունենաս կփոխվեն ժամանակները բայց այդ միևնույն այդ ժամանակի մեջ այդ ֆայլերը պետք են գալու ինչ պեսիներ ուզումա լինի այդ ժամանակ կյանքը էլ եմ ասում կարողա թեռնեն կարողա չգիտեմիջ հասած մի հատ գիտակի տարիքի որը վեր ինքը պետք ինքնուրույն լինի դու բուր ուղակի լուր հետեվես ուշագիր կողքից այն արբանյակիպես դե զգում ես որ ասած նույնիսկ հերոյա քեզանից բայց որ սիրտը զգում ես այնտեղ ինչ որ մի էս տարիքի երեխի դժվար է այդքան հետևել որտեվ իրանք մեզի շատ ճանաչողություն ունեն կյանքի նո ինչին հետեվես ինչ այդ դու գիտես ի այդ ակրկրությունները ինչ այդ դու գիտես ի աշորջա պատը ի նեջայ գիտես դու ինչա ինքը սիրում որտեղա սիրում հաճախ գնալ ասեմ ի ինչ ֆիլմա նայում այդ ֆիլմի մեջի որ հերոսինա ինքը սիրում ուտեղից արդեն կարծիք հալա այ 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 Ոմանք եք է դուսնում։ Այ իմ երբ ու հետ կապված ասեմ որ դեռ փոքրա դեռ ինչ ասենք մերն ու պագազին բանը սովորական այն ու պագազինը Բայց ու պագազինն մի հատ նա ի՞նչ է անում ի՞նչ էին անում իրար։ Իրար մի ծեյլում։ Այս հաշվում են էլ իրա փոծը хле բանը այնտեղ լիքը բաներ կան ու բան հա ալկոհոլ բան է դա էլ կա ըհը ասենք իվան ուշկա դուրաչոկ, չգիտեմ, ասենք, էլի իշք կար։ Մենք նոպագադից ենք, հիմա ծխող հա դարս հետո, ես էլ ասեմ։ Չէ, ես ի միքվա հերոսներ եմ։ Մենք էլ քաշել ծխող նոպագադ։ Դիմիկո հերոսները այդ էլի։ Դա նախին հերոսների կատարելագործված տարբերակները չեն ինչ է կարծո։ Ես օրինակ գալիս է մենք մեկ պատմում ասում եմ Էլիզա ջան որտեղից սովորեցիր? Էս YouTube-ից նայեցի։ Մամ, լավ բաներ, հետաքրքիր բաներ նույնիսկ Բաղադրատոմսեր։ Կարո՞ղ ես ասի մամ, գիտես ես դնում ես ծառա վրա ու դառնում ապուտեր բրոդ։ Իսկ է վсё, հետո էիք մենք եկանք նրան, որ YouTube-ի դառնա, ուզենք ուզենք մենք պիտի YouTube-ը։ Ես կողմ եմ որ նայի, չգիտեմ այս տարիքին ասենց ես ես եմ։ Պետք ժամանակ գույություն ունի։ Մեկ էլ չեմ ընդունում, օրինակ որ ասենք Իգնատիրով թ баղվի հա ես կարծում եմ որ youtube-ը ազատ ժամանակը սպանելու համար է երեքի գුණավորա լուսի Մեկ կողքսից նոր կասի, ես չեմ ուզում, որ ինքը ինքնաթիրումն այ այդ ինքնաթիրի մեջ այդ երկու ժամ երեք են լացում alınացում, ասում էս դուր թողնայի Հังաստանը այդ երեք են, ասում է չէ, ես չեմ ուզում, որ ինքը ինքնաթիրի մեջնա, ես չեմ ուզում, որ ինքը մեքենայի մեջ YouTube նայի, չի կարելի, թող ծառերին նայի, դե կարող երեք են, դալ իրանս լացը նոմինելու տարբերան, մի բան տվեք զբաղվեմ, ինձ ձանձրալի է, ահ, ինքը լավ ծնողอา շատ Advanced Chiropractic Wellness Center Բարսակարգ բժիշկ Մարինե Փապազյանի գլխավորությամբ մենք կհոգանք ձեր առողջական խնդիրների մասին։ Ճարապարտա տրանսպորտային պատահարներից հետո, գանգատների արկայության դեպքում դիմեք մեր բարսակարգ մասնագետների օգնությանը, մկանային ցավերի դեպքում արկայը իր տեսակի մեջ բացարիք կաֆեինգ ուժում։ Advanced Chiropractic Wellness Center, 19F Բերբան քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք Arman Grigoryan-i pastabanakan grasenyank-a gortsum e Glendale khavakum yev mastagitatsvats e avtovtardneri gortsov zangaharek 818 277 7000 Arman Grigoryan-a k pashtvani zher shahere anqakh anbanis ceduk inch mekhanayov ek vtari yentarkvel zer anzakan mekhanayov uprov liftov uber eats sunum sherapohogh postmeits dordash kam ayl avtomekhanayov zangaharek 818 277 7000 818 277 7000 Արման Գրիգորյանին փաստաբանական գրասենյակ 818 277 7000 Ողջույն։ Այս բաժին ես գտնվում եմ Նորաբադ Ջուբլե էսթետիկ կենտրոնում, որն առաջարկում է բազմաձարայություններ, կապված գեղեցկության եւ առողջության հետ։ Լազարի Սենյակում դուք հաճույք կտաք անցանկալի մազերին։ Իսկ այս սենյակում አልտերա սարկի միջոցով կարող եք ցկել ձեր ճաշկա։ Ֆիլերների եւ բոտոքսի միջոցով կերիտասարտացնենք ձեր կեղեցկությունը։ Միզապահության խնդիրները մեզ մոտ նույնպես հաղթահարելի են։ Morphus 8 սարքի միջոցով կթարմացնենք ձեր մաշկի բջիջները։ Մենք ազատենք նաև ավել նրճարբերից, ապարգևելով ձեզ գեղեցիկ և ընդգծված մարմին։ Մի խոսքով յուրաքանչյուր հարթ կապված ձեր գեղեցկության հետ կարող եք անվճար քննարկել մասնագետի հետ։ Այցելեք կամ զանգահարեք 8118 630 9550 Juble Aesthetic Center-on։ Ոստահեք ձեր մարմնի խնամքը։ Ararat, the legendary taste in a new light. Legendary combinations in a new perspective. Legendary aging in a new interpretation. Ararat, a contemporary shape for a legendary taste. Inch check Yes, kuzanam, միշտ հարատև լինի սերը ա, ծնողների հանդեպ Դա ճիշտ եկր... չես նոս մտածեն դրա մասին ինչի՞ չէ չե, ինչի՞ չեն Չէ, <coughs> հեսա կգամ դրան, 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 դրան։ Մի ոպե չես թողնում։ Այդ թողում եմ ոնց ամբողջ եթերեկո։ Այդ սերը որ եղավ։ Ես ինձ թվում է ամեն ինչ կներեմ երեք։ Կամի բան որ դու քո երախտագիտությունը Ինքը հիմա պատկերացրեք, ինչ ուզում ես ճաղ ղégi, ուզում ես գեշ ղégi, դու իրա ծնողն ես, ինք քեզ սիրում ա։ Այսինքն դու կներես ամեն ինչում իրան։ Կարծում եմ այո բակ դե մի անշանա քեզանից դուրս եկածն ախտիներես ամենից ու իրայետել մտնես այդ պայքարի մեջ որ փրկես իրան կամ չներ չներեմ խրովեմ քաշում եմ մի կողմ ասեմ գնա գլուխդ կտկեր ինչե վերջին վարկյանը դու էդ փորձելու ես անգամ ինչիկը 4 տարի կու այդ բայց կամ են կարա քեզ նորը ներել կaire չէ եթե մենք ենք իրան չեն կարա չես կարա թքես շուրգած մեջկով ասես դե որ դու այդ բայց սենս ասեմ թեթևացնեմ ինչի ձեզ կնեղացնի Հա նո բար ավելի շուշա թղթեցի։ Ձեր եթե ձեր ձեր հանդեպանի։ Ես փոր ինչ որ մի օր կա որ ինչ որ մեկ ուրիշ Չէ։ Ամեն քուրիքին գալը։ Նա չէ։ Ո՛չ, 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 կռ революցիան։ Ելเพի հիմա կան բավականին շատ ցավոք սրտի, շատ մեծ ցավով եմ ասում։ Բազմաթիվ ընտանիքներ եմ տեսնում, որտեղ օրնակ եղբայրներ իրար հետ կապչուն են։ Երեխան իր ծնողի հետ կապչունի։ Ես ես միայն աստոն ահոթում եմ, երևի դա միակ բանն է, որ կյանքում չեմ կարա կարող եմ կառավարել, բայց միևնույն ժամանակ չեմ կարող կառավարել, որտեղ շրջապատները եւ այլն մարդկանց բլոջիպես ստում են։ Ես միայն կնեղանամ։ Չեմ նղանա, կմեռնեմ, սիրտս կմեռնի։ Այ եթե հանկարծ մի օր իմ երախան որոշի ինձ ուրանալ։ Ես գիտեմ, որ որպես ծնող ես ոչինչ չեմ անի, բայց Չգիտեմ կյանքը որտեղ եւ ինչին կբերի մի օր ոչ մի բանի ոչ մի բանի հանդեպ չես կարող 100% համոզված լինել բայց երևի դա միակ բաննա որ ինձ կյանքում կարա հանկարծ նեղացնի իմ երեխայից կապված թե չէ մնացածը բայց իր մաման է իհարկե ո՞ւմ են ի՞նչ կներեմ ամեն ինչ կներեմ եւ հակառակը լավ խորութներել կտան որ ինք այդ սխալը էլի չկրկնի Ես անտարբերությունը չեմ կնեղվեմ անտարբեր այսպես հա տեսե՛ք այտա միակ բանը անտարբերությունն է երբ որ դու քեզ լքված ես զգաց։ Բայց օրինակ մի հարց տամ էլի սակ չներել ինչ ա նշանակում ինչ կանես։ Լավ ներել ներել գիտեր ես քե շփվի հետ այ ես մի քիչ բան ասեցի սենս ասեցի ես ասեցի սենս դու սենս հասկացի հա իհարկե կարող ես ես մի քիչ նեղած կոտ բնավորությունը։ Ոչիք սերտ նեղես։ Էնոր մի լավ բան լսեցի կներես ասում ա ես կներեմ մարտուն ներում ես, հա, բայց зерքերը տա կոտրվում ու հետո չես կարող բերել։ Դե, այս, դե, բոլորս էլ ծնողներ են, մեր սիրտը պայթումա, չէ՞, մենք, մենք, մենք հոգ ենք տանում, որովհետև մեզնից ծնվածն է։ Հիմա ես մի քիչ նեղասկոտ եմ իմ բնավորությամբ։ Ես նեղանում եմ այն մարդկանցից, ում շատ-շատ եմ սիրում։ Ու ու իմ իմ կյանքում միշտ այնց ա եղել։ Օ իմ իմ մտերիմները, եթե ինձ ցավ են պատճառել, ես իրոք նեղացել եմ որովհետեւ իմոջ չկա միջին, ես կամ շատ եմ տալիս կամ չեմ տալիս։ կամ թքած եմ ունենում կամ ես իրան գրկում եմ ու հանում եմ վերև։ Դրա տենցել էմոցիաներով ես նեղանում եմ կամ տալիս եմ։ Այդ բնավորությունն է։ Ես դրա դեմ չեմ, ես չեմ կարա կապիկություն անեմ, ասենց ասեմ կամ ինձ ստիպեմ բան անեմ, վերցնեմ հերախոսն ասեմ, բան, կարող եզ զորով մանոյի խնդրանքով անեմ բայց այն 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 պես է ինքս չի կարելի անտեսել այն մարդու ում ես իմ կանքը կտամ հասկանում ես չի կարելի դա ճիշտ չի ուրանալ նա էլի մի քիչ ուրանալը մի քիչ ուրիշտ է ղա տանում մենք ո՞նց ենք հիմա դուք հետ մամային ո՞նց որ ասենք անտես էս էլի ահա որ բանanak անտեսպես մտյակյան ինչքան շատ ենք տեսնում հիմա նման օրինակներ ես գիտեմ որ անգամ զավակ իր մամայից չարախոսում է ես դա լսում եմ ու միշտ ապշած եմ մնում որ ո՞նց կարա մի զավակ ով այդ ծնողը ամեն ինչի հաշվին իրան մեծացրելա ու գալիս է մի օր այդ զավակը ամբողջովին ուրանում է իր սեփական ծնողին։ Գիտեք, մի մի հատ էլ հարց կա, ես չգիտեմ, հիմա փոխվել է, որ ամուսնանում էին, գնում էին ընտանիքի հետ էին ապրում, չէ ծնողներ։ Այսինքն դա ինձ ինձ անձամ դա շատ դուր էր գալիս, դուրա գալիս։ Ու հիմա ինչ ոչ։ Չէ, հիմա կխոսակ դրա մասին։ Ես կարամ ես ասեմ ինչիա դա ինձ դուր գալիս, որովհետեւ նախև առաջ ես սիրում եմ որ տունը շատ մարդալինում։ Այսինքն տան մեջ հոգիկա այսինքն որ առանձնանում են զույքը սկզբում մի տեսակ գիտես ոնց է ոչ թե իրար ճանոթանան, ոչ թե իրար հետ կարողանան կենցաղ կիսել, ոչ թե Instagram-ից ու YouTube-ից գան իրական դաշտ արդեն հետերությունները բաները, դա հիմիկվա մասին եմ ասում, այդ խնդիրներա ստեղծում, բայց այնտեղ էլ ոչ թե որ սիլիբիլի անելուց արդեն հասկանան որ նայ վեճեր կա։ Ես կարծում եմ որ ցնողները մեծ դեր են ունեցել։ Հիմա բաժանությունները շատ շատ են։ Այն ժամանակ այդքան չի եղել։ Զսպիչ շապիկներ են եղել, չէ՞։ Դե հիմա մի քիչ բարոյականության հետ կապված։ Ամուսնությունն է շատ ժամանակ ներդրում ատեն։ Բայց 30-40% ցնողներն էլ են զսպում։ Այսինքն հարգանքը կար դրա։ Դա օկնում է էդ պահին կարողա հիմա մենք ինչ ենք անում չես կարող բաժանել Գուրջան հիմա առանց սիրելու ամուսնանալ ծնողն ասում է չբաժանվեք ամոթա մեր ծատի գերդնով չանը իհարկ չեն սիրում ա տում են ոչ մի հարաբերություն չի լինում իհարկ ուտում են էտան մեջ հասկանում են ես բայց չբաժանվեք երբ ինքդ հայտարար կկլիր չէ մի ոպե մի ոպե մի ոպե դելեք տեսել էլ էլի նայված իսկ ինչ են ապրել իրար դա սոցիալական է էդ հնարավորություններ նա եղել անկեղծ ասած է է դիտայ օրինակ օրինակ հիմա չեն ապրի իրար դու պետք Դե հիմա ձերողները էլ չեն ասում դից բայց չես սիրում բաժանվի։ Դա։ Ոչ մեր չի պայքարում։ Բայց եթե չես սիրում, ես քիչ առաջ սիրուց էի խոսում, եթե չես սիրում, ինչի դեմ պայքարեն, վաղը կսիրեն։ Մի ոպե, բայց որ ամուսնացել են, սիրել են, չէ՞։ Ինչ գիտես։ Ամուսնացնանալու դեր սիրելու։ Լավ, օքեյ, բազմաթիվ մարդիկ կան, ովքեր դեռ համեր մինչև ամուսնացել են։ Եթե կարողանային մեր մենտալիտետի մեջից դուրս գալ այդ շփումը, այդ այդ գնալ գալ տալ առնել այդ վիճակը որը որ մենք միշտ հարց ենք նայել հասկացա՞ր իսկ չէ՞ որ ամենահամար մեկն էսի շփման տարբերակն է որով որ մամարթիկ սեքսով իրար չհամընկան ու ուզում ես ինի միլիարդատեր եղեինի 100 ցտիլիարդատեր կամ ես վերջանում եմ այդ ընթացքը ահա մի ուրիշ բանի մասին եմ քեզ ասում զապնություննա Հա մարդու ֆիզիոլոգիան արդեն այսօր մենք այս դեպքում գնում ենք այդ մի հատ ֆաստի թե ինչ են մարդիկ բաժանում հիմա ամեն այդպես էստեր եւ բազմաթի վայրեր կներու մարդիկ բաժանում են շատ հեշտ որովհետեւ ամեն ինչ շատ հեշտ հասանելի է քիննաս մհան լավ եսելի մամուսնուս կախված չեմ ես ամեն ինչ ինքնուրույն կանեմ Շատ բան հասանելի է։ Ու ասում են՝ «Օ, այս մեկը չի ղավ մյուսը կը լինի»։ Արդեն էլ արժեքը ամեն ինչ արժե զերկվել է ու ոչ մեկ դրանལ་ այլևս չեն արժեավորում։ Երկուսի մոտ ուղակի փաթեթավորել են սերբ առով։ Հիմա էլ էt ամեն ինչ չի։ Ես այս ամեն դեպքում տենց չի եղել։ Հանդեպ իհար զգացում կային պատասխանատվություն ունեցող մարդիկ, որ միասին կյանքից ընկեր ընտրել ազատությունն ի՞նչ է։ Քո կյանքը կապել մի մարդու հետ, ընկեր ու կայլել այդ կյանքը։ Ի՞նչ եղել էսքան խորացումներով իրաց ամեն ինչը։ Հանդիպեցին կլուբում դուրս եկավ գնացինք ամուսնացանք մենք երկարին հնարավորություն կա բանի աղջիկներ լավ էր բանը բրծավ փողերը կամ պապային պաշտորի ցանին կամիա դա դա պրծա պրծա իհարկե դա գործնական պայմանագիր էր ի՞նչ ասեմ դա սեր չէր նայ ես ուրիշ բանի մասին եմ ասում վա դա գալիս էր բանակից առաջ շատ բառավելություներով են դա մեն ինչը բա դրղրված գալիս էր տնեցիկ ընտրել էին մեզ շահոյի աղջիկը շատ լավն ադրա դեմնը լուբո ինչ էր դնայինք ամուսնանալ տան ու ամուսնանացնում էին Լավ, գուրիշ բանի մասին եմ ասում։ Ընդգնաց։ Ես ուժի բանի մասին եմ ասում։ Այսա։ Nike, э, Ունтреб Սարգիս, э, Nike, սիրելով ամուսնանում են մարդիկ։ Ես նորմալ զույգերի մասին եմ ասում։ Սիրելով ամուսնանում են, հա, նորմալը սիրելով ամուսնանալն է։ Ըհը։ Էն մնացած աննորմալն է։ Եթե սեր չկա ամեն ինչի մեջ, ուրեմն աննորմալ է։ Իսկ հնարավոր է, որ այդ սերը հետո չլինի։ Հա, մի անշուտ։ Ես հա դիմում եմ լսել էլի մի քիչ ինչ։ Չէ, հավերժ չի։ Դե, միջանցով ասեմ։ Ես խնդրում եմ, սակ հետո կպատասխանեմ։ Նոր էին գեկել Ամերիկա, մեր շենքում միゃք մի տղա ի՞նչ տեսա։ Սենց հարեց։ Մերի ջան, Բարև, դեզ ոնց եք։ Գիտեք չէ, դուք իմ հարսանիքը դուք եք վարել, ասացի, հա, բայ բարեցի, չեմ հիշում, չէ, մեկը մի տղա։ Ասեցի ոնց է գլավը գծել եմ ես ասեց։ Ահա նորեմ բժոմբելեմ։ Դիտի ձեզ վարել օրինակ։ Ես ես մի օր խավիից վրա բեռացեցի software-ը։ Զանգեցի Սամոին Գրիգորին, ասի ծամի։ Եթե ինչ են ասել։ Ահա Սամոսը ռեժիմով видеоս հազարը։ Լավ, առի ասեմ, եթե ասեմ, որ օդում չմնա կախված։ Նայ, մարդիկ նորմալ կերպով ամուսնանում են։ Այո։ Փոքր-փոքր քամիներ, որ մտնում է այդ դոն իրականել չեմ պայքարում արագ-արագ բաժանվում են այդ խամիները ស្կվայնակից մեջ կնա բանանում այս Ես դեպքում ծնողները կարան այդ խամիները շատ հեշտ իրանց վրա վերցնեն այսինքն երբ որ հիմա ամեն ստից խամից բաժանում են ամենա լրջությամբ եմ ասում այն ժամանակ առողջ ընտանիքները պայքարում էին ու պայքարի մեջ մտնում էին ցնողները սկզմնակա, ոչ թե ամրապնդվեր դա, ոչ թե կենցաղի մեջ իրար կարողանային հասկանային, ոչ թե այդ կենցաղը կարողանային կիսեին, ոչ թե առաջի երախեն ծնվելը, մի փոքր པերվիքցելը ոնց ավտոյի մեջ Հա բայց այն ժամանակ է մեծերը լսում էին։ Հիմա, չէ, հիմա էլ է։ Եթե-թե քամիների ժամանակ մեծերին տեղ էին տալիս որպեսի գայն մտնել։ Իսկ հիմա մեծերն ասման, եթե չեք հասկանում բաժանությունը, ես դասում եմ դե, մեր բաժանությունները շատ ա, որովհետեւ մարդիկ իրար սիրում են։ Սիրո ձույքերը, բայց չես սիրում ուրեմն դի չնիշում։ Օ՜, դե այստեղ նա չկա, որովհետեւ պատահնա իդիալական սերը, պիտի փայծ փայծ գուրգուրես ու միանցը ստեղծես, եսը մեր աշխարհը։ Դու քո երախոն, դու քո երախոն շատ ման չի հ Չէ, ասենք։ Շատបាន հաշկաննա։ Չէ, ասենք։ Հիմա նրանք էլ ընտանիքը նոր են ստեղծել, շատမှ չեն հաշկան, Instagram-ից դուս են եկել, մտել են ընտանիք։ Like-երից բացի բացի ես քեզ թվում որ չեն հաշկան։ Ինչի քեզ չի թվում որ անմենից շուտ գերազանց Սիրելով ոչ մեկ չի բաժանում։ Լավ, դա կարող է ասենք մենք, 10000-ից 1 մեկը սիրելով բաժանում միօք։ Սիրելով, սիրելով Ամոսնացին, այսպես էլ մենք ոչ գերի մեջ։ Սերեկա երջանկություն։ Բայց մենք ի՞նչ ուրեմն այդ ի՞նչ հարց պետք է լինի, որ չկարողանան անել։ Էս դեպի Ամերիկայում 11 տարի ընդերցություն են արել, գժվել են իրար համառ, Ամոսնացան մի տարի հետո կենցաղի գերավինաց։ Ախպեր, ես ասում եմ, որ անկումն իրար սիրում էին։ Բայց աղնացել են, հավ իրենց սիրո ցավը աբարծ եղավ ացել մի քիչ մի 3-4 քամի դիմանան այդ պատուհանը մեխեն հետո հարցը կլուծվի բայց սիրող մարտիկ են որ դիմանան ցավտանեմ պատասխանատվության սիրո սիրո հետ մեկտեղ կան լիքը լիքը ուրիշ բաներ դա չեն հասկացի այդ մարտիկը ցավ է իրա դրամասն են մենք դա չեն հասկացել իրա կարանջը բացայտեց իրանց Ոճի թե մնան իրար ուտեն, իրար մի օրը մեկը կարող է մեկին վնասի։ Սիրողները չեն կարա այդպես անեն։ Բայց մի բան ասեմ Լիլ, իրական Ման են գալիս այդ ճանապարներ այդ ծեր։ Լուսումներ են քնտրում տարբեր ձևերով, այո։ Իրական գտնում։ Ոն դուք չի մտարի Facebook-ը, դուք չդրան լայք արդյոք։ Իրականում չբաժանվելու համար այդքան ոչ թե սեր պետք չի, այլ պետք է մի քիչ ավելի խելամտություն, համբերատարություն, համբերություն, ներողամտություն չէ։ Իսկ մեր ուտիան բաժակը փոխել մեծ ամանով։ Իսկ իհարկե։ Իսկ ո՞նց եք վերաբերվում նրան, որ ասումա չգիտեմ, արի բաժանվենք հանուն ինձ երեխաների, որ իրանք մեր վեճերը չտեսնեն քամջ դիտեմ բան sɛս մենք չեն կարող իրար էլ լեզու գտնենք մեր երեխիկին եկեք բան չանենք երեխաներ բաժանվելու ժամանակ կամ պետքա շատ փոքր եթե դες բանկա շատ փոքր կամ կամ էլ չէ հա որ չի հասկանում ոչ մի բան կամ էլ չէ պապան եկա թեն ձազան եկա լե այդ տարիքում ես բան եմ հիշում բանը իմ մեծ ախբերը պապաս բաժանվել այն ժամանակ երբոր մեծ ախբերես եղելա 25 տարեկան ոչwidehat tagir patmvchun e patm u papan nergvats er nergvats en ինչքան ես հիշում եմ nergvats er իրա ծղեկից որովհետեւ իրանք մամայի կողմն էին անցել ու papayin տես թողեցին մենակ այդ երիցա papayից էլ այդ նեղվացությունը վերցրել բայց papan ու մեր տանը երբեք չէր ասում ինքը չէր պատմում իր անցյալի մասին բան տես բինդ բինդ մարտեր papayից գիտես ու միօր հիշում եմ papan ֆուտբոլ էր նայում մի հատ մամա մարդ դուրս եծում է մեզ բարսեսա բարև ձեզ ուսում բարև ձեզ պապան տաննա ուսմ իմ պապան տաննա ասմ իմ պապան էլա ես չգիտեի որ ինձ ես մեծ ախպեր ունեմ այդքամ ինձնից բաներ արել չ չ չ գիտեի որ ինչ որ ախ բայց այդ կարգի որտեվ ես պուճուր եմ դես այդ մտավ ո բան մի հատ բանով 3 լիտրանոցով պիվա էր ձերքը ուս այդ ինչ որ մամայի համար ինչ որ բաներ բերել դես Ես չեմ մորանա ապան, այդ ֆուտբոլ, այնպես երեքովպես թռավ Կարենի գիրկը ու առաջանցանքապապայի խմած տեսա երկուսով երկում էին բաներինանում։ Այսօր դու չգիտես արի նստի մեծ ախբոր այդ կողքը։ Ոհա։ Ինչ եմ ուզում ասեմ։ Ուզում եմ ասեմ, չգիտեմ։ Ոբե եթե դել բան կամ մի քիչ ճուտ ասեմ։ Բայց է բաժանությունը լավ բան չի, չգիտեմ։ Լին դու ասա։ Ես ինչ ասեմ։ Ժվարա կես տրվել։ Իմ երախոհն իդեալական papa ունի, ես Իրանից ավելի լավ ամուսին երբևիցե չեմ կարծում, որ կարողանայի գտնեի։ Լինում են իրավիճակներ, երբ որ հաստանում ես, որ դրանից ոչ փախոստ ունես, ոչ էլ դրա լուծումն ունես։ Այս պարագայում, քո ասած խամիները լրիվ թեթև մաներ են ավելի լուրջ հարցերի դիմաց, որովհետեւ կան մարդիկ, ովքեր շատ լուրջ հարցեր, հարցերի արժև են կանգնում։ Իսկ դու դրա մասին միանշանակ չեմ ոսում շատ մար մասնելու բարձրաձայնել։ Իսկ դու համբերել ես հանում երեքային։ Օ՜, շատ, ես շատ համբերատար մարդ եմ։ Ես շատ էմոցիոնալ եմ, բայց բավականին համբերատար եմ։ Երբեմն ես եەڵեմ զարմանում իմ համբերատարության վրա։ Ասեմ նաև, ինքն էլ էր զարմանում իմ համբերատարության վրա շատ անգամներ։ Դրա համար եթե կա ինչ-որ տեղեր, որ ես Ինչպես պետք է նկարագրեմ, ես ասում եմ, որ ես համբերատար եմ։ Ոչ մի բան նման այդ անձնավորությունից երբեվից է չեմ տեսել, եթե կա աշխարում ինչ-որ մեկը Իրանից լավ հաստատչի լինի, բայց կան, բայց էլ։ Շատ բարի եկեք ես նոտայի վրա լավ արկան քարտել։ Դուք նոտա ընտրեցի, հա, հա, չէ, բայժաման նոտայի վրա։ Ուզում եմ, ես ուզում եմ մի հատ շատ շատ արագ մի բանի մասի խոսեմ, co-parenting, այսինքն համա համբոց համաձայնություն չէ։ Չէ, երբ որ ես ծնողները երախայի շատ սեր են տալիս իրար հետ միասին։ Ես եւ իմ ղախին ամուսինը մենք ամենք իրար երախ ուտեղ ենք տանում իրար հետ։ Մենք իրար հետ շատ լավ հարաբերությունների մեջ ենք։ Ես ինչ բաժանվել եմ իրար չեմ վիճում։ Ինչ։ Էնքան էլ ղախին չէ ոչը։ Ու ինձ թվում է որ բավականաչափ բավականին ծնողներ հատկապես հայ ծնողներ պետքա սովորեն իրար մի շուտ են բաժանվելուց հետո պետքա հասկանան որ երեխային չլարես խոր դիմաց ես այնքան շատ եմ տեսնում կանայք ովքեր երեխուն գիտեք ո՞նց են մեծացնում հերթով զանգի սենց կասես ես զարմանում եմ բայց ինչի է երեխան ինչքան կորնա այդքան իրաննա ո՞նց են այդ նոտայը բառ արտենք որ Հա, ապրես։ Օ, զելիսն օկտագորձուն բարի ծունի մաստո։ Միան նշանակ։ Հա, շատ լավ։ Ինքը գիտի, ինքը մամայի տունն է, ինքը papայի տունն է գնում եւ այլն եւ այլն։ Բայց այն ստերը, որ ինքը տեսնում ա, որ մենք երկուսով իրար հետ հավասար տալիս ենք, իմ երեխան սիրո կարիք ունի դրանից, աս։ Ոտեվ գիտեմ երեխաներ կան, ովքեր որ մեծանում են առանց հայր, առանց մայր, ու այդ երեխաները համի կողմանի սեր են տեսնում։ Բայց իմ երեխան հավասարաչափ երկու կողմանի սեր ա տեսնում, բավականաչափ աշadr առուն տանում, բայց ինքոն իդիալական հայրով, իդիալական օրինակա տղամարդու, լավ papai, աշխատասեր մարդու ու առհասարակ միմարտ, ով կարա ընտիր ընկեր լինի իր շրջապատի համար։ Այսինքն ես ունեմ են ինչ voirs ունեմ, իսկ եթե շոբաները չի տածվի, ես շատ բարձրաց կանայ քո նման խո լինի, իրանց իրանց նախնում։ Ես Սիլանից լավ մարդ եմ ասում, չեմ կարծում։ Կարո՞ղ ես լսելուց հետո ինքը էլի միանա կիրար։ Ես ուզում եմ շատ լավ ասես։ Ինչքի դիվորես։ Նա շատ-շատ եմ սիրում դրա կարիքը, բավականի։ Մայ գո։ Ես էլ լավն եմ ասում։ Այս սա փախած նոթա է։ Հա, պատերազմում։ Այս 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 այա 21-րդ դարի հարաբերություններ, որ ասինքն օքե ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ես այնենց միշտ շատ եմ սիրում։ Վայո իհարկե։ Ես շնորհակալ եմ որ եկաք։ Ես մի քիչ ինձ հովանավորների մասին խոսամ ու ձեզ հրաժեշտամ ը դեֆրուդելիս բանկետ հոլ Պասադենայում հրաշալի բանկետ հոլ մեր հաղորդման հովանավորն նեքստ ջեն վիժն ճարտարապետական ընկերությունը նույնպես ճնորակալություն որը ճանաչվել է 22-23 թվականներին գլենդելի լավագույն ճարտարապետական ընկերություն ճնորակալություն ջուբլի էսթետիկ կենտրոն որտեղ հող կտան են ձեր գեղեցկության ու առողջության մասին իդեպ Ջուբլինձը անակնկարներ ունի, Լիլի ջան Սաքես, Ուհագ ջան Սաքես։ Բար գալուստ։ Վերջում, Մեջան Սաքես, այստեղ և տղամարդիկ, և կանայք կարող են հոգտանել այնից առողջության մասին 30% զեղչ հիմա տղամարդ 80% է հնարով չածում ախ չէ 70 իրանք իրանք հիմա տղամարդիկ ավելի շատ են դեպքեր գնում ասենք արտադրից էм գալիս այնպես լեցի շնորհ կարծես ունջոբլի էստետիկենտրոնին լա պապիլյոն հուշանվերների խանութ سرا բոլորըս գիտենք իրա ռաշալի նազին այո գլենդելիստորտում գտնողի ցույց տում որ նազի խանութը կառուցվելա նոր գլեդելնա կառուցվելա դա է քան կարևորա ռեմեդալին սպասք ունի նազիցա գնա Ազունի, ազունի էլի։ Այո։ Նաժան։ Բանջուր, հայտնի ազունի, ազոս էլի իմ կողմի սլոգանն նոր։ Այո։ Դու ռեմեդի խմիչք է ծերունես, ոնց։ Ռեմեդի գիտես, լիքոր, չեն կարող բարձանվել իրարից։ Լավագույն խմիչքն է ռեմեդիում։ Այո։ Advanced Chiropractic Wellness Center՝ մարի Փափազյանի գլխավորությամբ։ Իսמין այո։ Շնորհակալություն ձեզ։ Իշպես նա Արման Գրիգորյանի փաստաբանական գրասենյակ։ Խոսում ենք, չէ՞, որ փաստաբանների փաստեր կան, որ պետք է։ Ահա, ի՞նչ փաստեր որ լինեն, որ ձեր օրենքը խախտվել է Արման Գրիգորյանի փաստաբանական գրասենյակ։ Line Insurance, շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Ահա, Fat and Happy Beverages-ի գերություն Արարատ Աբրանկյանի շոփ։ Ոնեք նայել նորներ Արարատ Աբրանկյանի շից։ Ապա ի՞նչ է ուշเกษնում։ Ահա, այս հաղորդման վերջում գալիս է Ես ವಹագի։ Էս Մերին։ Անույննա։ Այս նույննա, նույննա։ Ես Մերին։ Չէ։ Դե, նայե։ Շնորհակալեցի։ Այո։ Էս երեքի հետ գղա։ Վաու, այս շուտ պետք է հանեի սկզբում։ Ես քաղցրով պիտի։ Այսինքն խմենք ու երեկաներին գնացինք։ Մաքսևոնի շոկոլադների հրաշալի entrane։ Լեժանսակես։ Շատի ինչ-որ սերվիսը միտներ, հա, այս։ Շանքես վագ։ Հա։ Ես ինձ ու մեին հերիք է, մեծ են բերելու ձեր տունը, հա, բարուն։ Այսի փռալու է, չես աղնող հարթրալը, մոտը փռալը։ Սա էլ քեզ մեջ։ Բայց կամես կամեն entrí հիմիկվանից ասա։ Շնորհակալ եմ։ Ուրախ եմ այստեղ գտնվել, ուրախ եմ ընկերներից տեսնել ու բոլորին անկախ տարիքից, ուզում եմ սեր աղթել։ Սերը շատ-շատ կարևոր է։ Եթե սեր լինի, չէ, ամեն ինչ կարա հաղթահարվի։ Սերի լուրջ զերծավորումներով էլի, դա էլ ասա, տենց սերը մենակ բանաստեղծության մեջ է դիտվում բանը։ Դա ես ասում եմ, ստորակետ դու բացածրի։ Ու բացածրի եւ սերը պետք է փահել, փայփայել, իրան աճածել, ջրել, լույս տալ։ Ամեն ինչ տալ, ես ու թե չէ տենց ուղի կասել, սիրում եմ ու քաշվել մի կողմ, տենց ինքիանյան չէ այդ սերը։ Չէ, դա ես էք հան քե հասարակեմ թվում։ Էլ կան, չէ, չէ, արի, արի մանզնական նիմատի։ Իսկ չէ, ինքիանյան կոկը դստացնի։ Էկեք мери խոսքնել ես շ Ու պետքա յուրաքանչյուր մեր օրը ավելի իմաստալից դարձնենք։ Ու այդ ամենին չէ, առանց մարդ կանց ապտելու, բամբասելու, չարախոսելու առ հասարակության կյանքով ապրելու։ Ես քո հետ համաձայն եմ։ Վահագ ջան սիրում եմ քեզ, Մերի ջան սիրում եմ քեզ, Լիլի ջան սիրում եմ քեզ։ Սիրում եմ ձեզ, ողջերին հետևորդներ։ Ինչնոր հանդիպում։ Բայ։ Հաջողություն։ Բական լավ է, չէ՞։